Այս ձենից հետո ենք սկսելու։ Որը, տակ։ Այն օրը ասում եմ, ձերան օրը ինչ է, ասում եմ Անխելը, ասում եմ, ես ինչ գլամուր անուն ունեք։ Ասում եմ, էդ իմն է, գլամուր։ Պատկերեք նկարազարդ։ Լավ։ Լիլիթ Ալթունյան, շատ ուրախ եմ ձեզ հետ այսօր խոսելու գրականության մասին և մանկական գրականության մասին։ Դուք գրող եք և նկարազարդող եք, նույնպես։ Մենք ձեզ շատ ենք սիրում մեր ընտանիքում, ձեր գրքերը կարդում ենք, մեր երեխաներն էլ կարդում ենք և կշարունակենք կարդալ, կան նորություն, ինձ թվում է մի հատ նոր գիրքը կա, որ չունենք, այս անգամ անպայման կունենանք։ Ինձ համար մանկագրները ունեն մի հատ հատուկ բանալի դեպի երեխաների ներքին աշխարհը։ Կան գրքերը, որ դուք հաստատ ունենք, ես շատ ունեմ, որ մանկական գրքերն են, որ իմ ամբողջ կյանքի ընթացքում ինձ հետ են եղել և դեռ կան։ Դուք այդ պատասխանատվության հետ կախված, որ ձեզ համար որն է այդ ճիշտ սերմերը, որ մենք պիտի տնկենք երեխայի սրտում ձեր պատմությունների միջոցով։ Նախ շատ ուրախ եմ հրավերի համար, վերջապես ուրախ եմ քեզ հանդիպելու համար, մենք օնլայն ենք շփվել ու այդ շատ հաճելի է, որ քեզ հետ խոսում եմ հայերենով, մենք ուրիշ լեզվով ենք շփվել։ Ճիշտ է։ Այո։ Մեր առաջին հարցազրույցը ուրիշ լեզվով է եղել ու ես որ բացահայտեցի, որ դու հայերեն այսպես խոսում ես։ Շատ ուրախացա։ Մերսի շատ հրավերի համար, ուրախ եմ քո հետ զրուցելու այս թեմաներից։ Շատ կոմպլեքս հարց ես տալիս, որովհետև երբ որ ես ստեղծագործում եմ, ես առաջինը ստեղծագործում եմ իմ ներքին մանուկի համար, այսինքն ես որպես արվեստագետ չեմ մտածում, հա, ասենք ինչպիսի գործ անեմ, որ ինչ-որ ստանդարտների համապատասխանի։ Բայց իհարկե մանկական գրականությունը պատասխանատու է շատ ու մանուկների հետ խոսելիս պետք է գիտակցել, թե ինչի մասին ես խոսում ու արժի դա փոխանցել, թե ոչ։ Իմ դեպքում, քանի որ իմ փնտրտուքները ու խնդիրները, որ ես փորձում եմ մի քիչ պրպտել իմ մեջ, դա անհատականության խնդիրներն են, պատկանելիության խնդիրները, մեր կյանքի նպատակի մասին ճշմարտություններ մեզ համար և ինչ-որ պատկերացումներ, թե ինչպիսին է կյանքը ընդհանրապես մեր ներսից և մեր դրսից։ Չեմ կարող ասել, որ վստահ եմ, որ այս թեմաների շուրջ գրքեր չկան, կամ որ կարելի է խոսել, թե չի կարելի խոսել այս թեմաներից, բայց քանի որ դրանք ինձ կպել են իմ ներսին ու քանի որ դրանք իմ փոքրիկ մանուկին պետք են եկել, այսպես ասեմ, ես դրանք կարևորում եմ ու քանի որ ստեղծագործում եմ, փորձում եմ դրանք այդ կարևոր բաները, որոնք որ իմ մանուկի համար են կարևոր, մտածում եմ, որ մյուս մանուկների համար էլ կլինեն կարևոր, փորձում եմ ամեն դեպքում անկեղծ լինեմ, հա, իմ ստեղծագործության մեջ, որպեսզի ոչ մի խրատ չտամ ոչ մեկին, որովհետև ոչ մեծերն են սիրում խրատներ, ոչ էլ փոքրերն են սիրում առավել ևս խրատներ, ավելի շատ ուզում եմ կիսվել ու պատմություններով փոխանցել խրատներ, բայց ոչ այդպես իմաստություններ, հա, պատմություններով փոխանցել իմ կողմից ապրված իմաստություններ։ Այդ տեսանկյունից պատկանելիության, ինքնության, ինքդ քեզ ճանաչելու, աշխարհը ճանաչելու ու սիրելու հարցերը կարծում եմ շատ կարևոր են բոլորիս համար։ Այո։ Եվ երեխաների համար, ինչքան շուտ իրանք սկսեն դրան մտածել, այնքան մեզ ավելի լավ։ Այդ թեմաները, որ նոր դրա մասին խոսում էինք, իրականում մեր ամբողջ կյանքի ընթացքի մեծ հարցերն են,
Եւ նույնպես ես կասեի հիմա որ մամա եմ դարել հետ գնալ այդ գրականության մանկական գրականությունը որ երեխաների համար կարդում եմ այդտենց մեծ հաճույք է ինձ պատճառել այո որովհետեւ իրականում այդ բոլորը նույնիսկ ասեն գրքերը որ կարող ավելի փոքր կարդացել եմ հա բայց այդքան չեմ հասկացել ոնց որ հետո հիմա որ կարդում եմ լրիվ ուրիշ իմաստ եմ տեսնում դրա մեջը շատ հետաքրքիր նույնպես հետ գնալ ոնց որ այդ Երբ ասում են, որ այ թեման շատ բարդ է, երեխան ինչ պիտի հասկանա այս թեմաներից եւ այլն, ես ասում եմ, որ երեխան հասկանա այնքան այն մակարդակում, որ մակարդակում, որ ինքը կա։ Ու ինչքան ինքը կմեծանա, այնքան ինքը ավելի կհասկանա։ Ու քանի որ պատկերագրքերը իրենք 3-ից 8 տարեկանների համար են, այսինքն շատ երկար են մնում երեխայի հետ։ Սկզբից մաման է կարդում, մաման է հասկանում։ Ճշտում է։ Երեխան հասկանում է ինտուիտիվ մակարդակի վրա, երեխան հասկանում է ենթագիտակցական մակարդակի վրա, հետո երբ որ ինքը արդեն կամաց մեծանում է, երբ որ 8 տարեկանում արդեն ինքն է կարողանում կարդալ, այդ լեվելում արդեն ինքը մի քիչ ավելի շատ է հասկանում։ Ու երբ որ կյանքում իրեն պատահում են հարցեր, որտեղ որ պատասխանները ինքը մանուկ ժամանակ ենթագիտակցական մակարդակի վրա շփվել է այդ հարցերի հետ, իր համար բացվում է այդ դուռը։ Շատ ավելի ինտուիտիվ է բացվում։ Այո։ Ճիշտ է։ Իմ հույսը դա է։ Ճիշտ է, բայց ճիշտ է։ Դուք էլ նկարազարդում եք գրքեր եւ այսօրվա աշխարհում որտեղ վիզուալը ագին մեծ տեղ գրավում է, այդ ոնց է ազդում գրականության վրա։ Իմ համար շատ կարևոր էր Հայաստանում ստեղծել գրքեր, անել շապիկներ, որոնք որ տարբերվում են, որոնք որ շատ ավելի ստեղծագործ մոտեցում ունեն, որոնք որ աչքին շատ ավելի հաճելի են, ի տարբերություն կամ ի կոնտրաստ այն նրա ինչ որ կար առաջ։ Ես օրինակ շատ էի նեղվում, որ գրքերի շապիկների վրա բավարար ուշադրություն չի դարձվում։ Ու շատ լավ էր որ ինձ տվեց այդ հնարավորությունը, ես սկսեցի նկարազարդել շապիկները, ինչով է նկարազարդումը ավելի օգնում, հա, գրականությանը եւ շապիկներին եւ գրքի տեքստին, որտեվ ճիշտ նկարազարդումը պետք է ունենա մի քանի շերտեր։ Այսինքն պատկերը չպետք է միայն պատկերի ինչ որ մի բան։ Պատկերը պետք է մի քանի շերտ ունենա, կամաց բացվի նաեւ սիմվոլիզմ ունենա իր մեջ, խոսա մարդու հետ ու գրական գործը մեզ տալիս է այդ մեծ հնարավորությունը, մի ամբողջ գործ, որի մեջ կան լիքը շերտեր, ու ես այդ շերտերից օգտվելով ստեղծում եմ նկարազարդ պատկերներ, որոնք որ օրինակ ինձ շատ է դուր գալիս, երբ որ ընթերցողները մեկ էլ մի բան բացահայտում են այդ պատկերի մեջ ու հետո իմ հետ կիսվում են։ Ոնց որ ես այդ գրական գործը ոնց որ կոմպակտ ձևով, հա, ու ամենայն կարևոր դետալները շերտավորում եմ ու շատ հաճելի process է իմ համար, ու ես ուրախ եմ, որ այդ երկու արվեստները իրար հետ համադրվում են տենց գեղեցիկ ձևով, ու ուրախ եմ շատ Վերնատուն հրատարակչության ինձ տված հնարավորության համար, այնպես որ ինձ թվում է միայն վիզուալը չի ամեն ինչ վիզուալ լինելու իմաստը չի, այլ վիզուալի կարևորությունն է նաև մեր համար կարևոր, թե ինչքանով այդ վիզուալը մեր հետ խոսում, դրանով ինքը մեզ ավելի է կպնում, դրա համար կամ այդպես։ Ու դրա հետ կապված մի փոքր հարց։ Ես զգում եմ, որ մի քիչ ավելի քիչ են կարդում ընդհանուր, նույնպես որովհետև շատ արագ ամեն ինչ անցնում, շատ այդքան ժամանակ չունենք կարդալու, ոչ էլ համբերությունը, ու այդ ինձ ահագին անհանգստացնում է, մենք կորցնում ենք կարդալու արվեստը։ Շատ կիսում եմ քո այդ անհանգստությունը, նույնիսկ ես այդքան իմ համբերությունն էլ արդեն պակասում, ես էլ եմ դժվարանում շատ երկար ու մեծ գործեր կարդալ, չգիտեմ, անկեղծ ասած, չգիտեմ, ես իմ համար ձև եմ գտել, որ գրքի շապիկներ եմ անում, ստիպված կարդում եմ գիրքը, ինձ ստիպում եմ այդ կարդալը անել, բայց չգիտեմ, հուսով եմ, որ չէ, բայց աշխարհը փոխվում է։ Անգին, մենք COVID-ի ժամանակ ճիշտ ասած մի հատ նպատակ ինձ տվեցիր, որ մի հատ գրադարան էի սարքում երեխաների համար, ապագայի համար։ Այսինքն, որ սկսեցի գնել եւ հավաքել այդ գրքերը, որ ինձ ահագին բան են սովորացնել կյանքում։ Չգիտեմ, մի քիչ քանի որ դրաստիկ վիճակ էր, ոչ մեկ չի հասկանում ապոկալիպտիկ վիճակ էր, ես մտածի, որ վայ, ինչ անեմ, գրքերը հավաքեմ։ Ինչ որ լինի, աշխարհը կանդի իրան գրադարան կունենան, կարող ինչ որ մի բան դրանից
սովորեն։ Ես հույսով եմ, որ այդ արվեստը չեն կորցնի եւ երևի մենք էլ մեզ դեր ունենք դրա մեջ։ Այո, օրինակ ես ամեն դեպքում նախընտրում եմ գրքերը անիմացիոն ֆիլմերից, երեխաների համար, հա, գրքերը իրանք շատ ավելի մեծ տեղ են տալիս երևակայությանը, շատ ավելի խթանում են ստեղծագործ միտքը, շատ ավելի տարածություն են տալիս, հա, пассив սպառողից վերածվելու մի քիչ ավելի ակտիվ երևակայողի, դրա համար ես շատ կարևորում եմ գրքերի դերը երեխաների կյանքում։ Ինքն էլ որպես ֆիզիկական, չգիտեմ, որպես բան կարող ենք ձերթալ։ Քանի անգամ ես էլ ինձ գիրք եմ առել զուտ իր նկարա, այո, շապիկից ոնց անեն, չգիտեմ, չոր մի հատ այնտեղ հարաբերությունն է գնում գրքի հետ ընդհանուր որպես ֆիզիկական։ Շատ կարևոր է, տակտիլ այդ վիճակը առարկան գրկել ֆիզիկական աշխարհում իմ համար էլ շատ կարևոր է։ Դուք մի քիչ առաջ խոսում եք փոքրիկ Լիլիթի մասին եւ ինձ շատ հետաքրքիր է փոքրիկ Լիլիթը ինչ է ուզում աշխարհին տալ իր ստեղծագործությամբ։ Փոքրիկ Լիլիթը շատ է սիրում բնությունը, շատ է կարևորում բնությունը, կենդանիներին, երկրագունդը մեր կյանքը այս աշխարհում։ Ու շատ է սիրում հոգեբանություն։ Այո։ Փոքրիկ Անջելան էլ։ Եկեք շփվենք։ Չգիտեմ, ճիշտն ասած, այն ամենը ինչի մասին, որ իմ գրքերն են, դրանք փոքրիկ Լիլիթը ուզում է տա աշխարհին։ Բայց ինչեր պիտի հələ դեռ տա չեմ կարող ասել։ Իհարկե, դա շատ կա։ Լիլի ջան, մենք այս անգամ մեր հյուրերին հարցնում ենք, որպես վերջի հարցը, որ դուք կիսվեք մեզ հետ մի ստեղծագործությամբ, որ ձեր կյանքը փոխել է։ Դա լինի գիրք, թե երաժշտություն, թե նկար, որ մեր լսարանին, մեր լսարանի հետ կիսվենք։ Ոյ, այս երկար մտածելու բան է, որ իմ կյանքը փոխել է։ Երևի որ շատ երկար մտածեմ ուրիշ բաներ էլ կգտնեմ, բայց որպես առաջին միտքս եկավ Վան Գոգի ֆիլմը, Վան Գոգի մասին ֆիլմը, որ տեսել եմ երևի 2016 թիվն էր։ Ես Վան Գոգին շատ եմ սիրում, իր գործերը շատ եմ սիրում, բայց որպես արտիստ շատ չէի ուսումնասիրել, թե ինչպիսին է եղել իր կյանքը, ու այդ ֆիլմը նախ որպես կատարողական արվեստ որպես ֆիլմ իմ համար շատ տպավորիչ էր, այդ ամբողջ աշխատանքը որ արվել էր, հետո որ արվեստագետի կյանքը պատմվում է արվեստագետի արվեստի միջոցով, այդ փաստը ու այդ հարաբերությունը շատ բացահայտող էր, հա, իմ համար։ Չէի ասի, որ կյանքս փոխվեց, բայց կարող եմ ասել, որ շատ մեծ բավականություն ստացա ու բացահայտեցի մի քիչ իմ համար նորից Վան Գոգին ու Վան Գոգի արվեստը։ Այդպես։ Շատ եկին եմ։ Դե շատ շնորհակալ եմ քո ժամանակի համար։ Շնորհակալ։ Շատ հաճելի էր։ Հուսով եմ, որ այսօրվանից կշարունակենք շփվել այսպես։ Հայրենով։ Մերսի շատ։ Շատ շնորհակալ եմ։